թող այդ նույն իշխանությունը ցույց տա մի Թուրքիայում, որը մոռացել է, որ հայերը կարող է իրենց հարազատներին, նախորդներին ինչ որ մեկին վնաս են տվել ու սպանել են։ Թող ցույց տա։ Բացի այն տրադիցիոն բաներից, որ սրանք փորձում են փոխել ու հայերի մեջ նոր պատմություն մտցնել, նոր ինչ որ հայ ստեղծել։ Ես մի անգամ ասի, կեպկան դրել են, միրուքն էլ պահել էին, միրուքով ման էին գալի, իրանց դրել էին Լենին պապի տեղը։ Հենց ասեցի գնացին թրաշման մի քանի հոգի։ Իրանք չեն հասկանում, որ նման կորուստները ազգային նպատակների չսպասարկումը, Հայաստանի քաղաքացու չսպասարկումը, դրա համար է իշխանությունը։ Բերելու է նրան, որ չի լինելու ոչ իշխանություն, ոչ էլ Հայաստանի քաղաքացի։ Ցեղասպանությունը, որը որ ճանաչել են, ինչպես ճիշտ ասեցիք, բավականին մեծ քանակի պետություններ, շատ կարևոր հարց է մեր համար, որովհետև միայն ցեղասպանության, այսպես, երբ որ մենք կզգանք, որ Թուրքիան հասկացել է այդ ցեղասպանությունը մեր համար ինչ է, եւ պահանջներ չի դնի մեր դեմ, նույնիսկ թող չճանաչի ցեղասպանությունը։ Մենք այդ ժամանակ միայն կարանք վստահ լինենք, որ իրենք մեր հետ ազնիվ են, եթե ուզում են խաղաղություն։ Միտքս հասկանում եք, չէ՞, ինչ եմ ասում։ Իրանք պահանջ են դնում մեր առջև։ Նորից եմ կրկնում, բայց եթե մենք հասկանանք, որ իրանք հասկանում են դա, որ եղել է ցեղասպանություն, լավ, թող օֆիցիալ չճանաչեն, նորից եմ կրկնում։ Թող չճանաչեն օֆիցիալ։ Բայց այդ պահանջն էլ չլինի մեր հանդեպ։ Այդ դեպքում կարելի է ինչ որ եզրեր գտնել եւ իրոք սկսել հարևանություն անել, բայց այսօրվա այդ աբսուրդը որ կա, ես համարում եմ դավաճանություն։ Ուրիշ ոչ մի բան, ոնց որ ինքն անգեմ մեր անցյալներում ընդ 5 տարի առաջ, չգիտեմ, կարմիր լուսի տակ ես անցել, քեզի լավ չեմ պատժել կամ չգիտեմ, այնտեղ այս ինչ բանը սխալ է արել, ինչ որ գործեր կարեն եւ այլ, մենք չենք կարելու գործ, որտեղ ակնհայտորեն դավաճանություն է։ Ակնհայտորեն։ Ու ես զարմացած եմ, նորից եմ ասում։ Զարմացած եմ ծառայությունների վրա, որոնք մինչև այսօր քրեական գործ չեն հարուցել այդ իշխանավորների վրա։ Հիմա էլ թազա բան են մտածել։ Իրենք կանգնում են, ասում են արցախցիներին քիչ եք կռվել։ Այս վերջի ժամանակները լսել եք, մի քանի հոգի ասել են։ Նույնիսկ լավ չպատկերացնելով այդ Արցախին ինչ ա եղել իրականությունում։ Ինչի համար իրանց վրից փորձում են գցեն Արցախի ղեկավարության վրա Արցախի հանձնումը։ Տիպը իրանք չեն էլի, ասեն կանգնել են, ընդ ասում են դե քիչ են կռվել, թող կռվեին։ Բայց չեն հասկանում եւ կներեք նորից եմ կրկնում, որպես նախկին պաշտպանության նախարար։ Արցախի բանակի հրամանատարը գտնվում էր գլխավոր շտաբի պետի ուղիղ ենթակայության տակ եւ այդ թվում երկրարկում էր պաշտպանության նախարարին։ Թող ելնի եւ ասի։ Ինչ հրամաններ է ստացել այդ օրերին։ Պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբի պետը կամ վարչապետը հրաման տվել է զորքը հանել եւ պաշտպանել Արցախ։ Թող ասեն։ Կարա իհարկե մի կարանց ստիպեն տանեն, ինչ ասես վրան նկարեն, ստիպեն ինչ որ ելնի բան ասի։ Բայց մենք գիտենք, մենք նույնիսկ
խոսակցությունների բովանդակությունը այդ 2 օրվա ժամանակ բավականին լավ տիրապետում ենք։ Լավ խորհուրդ չեմ տա սուտ ասել։ Եթե հրաման են տվել, ապա հարցը իրեն, ինչի չի կատարել այդ հրամանը։ Նույնը վերաբերում է Արցախի նախագահին։ Թող պատմի ինչա խոսել ինքն ու վարչապետը։ Թող պատմի, ժամանակը կգա, մենք կօգնենք հիշեն։ Թող պատմի։ Ինչ են խոսել իրար մեջ։ Նեզոր իրանք թոնդեղ իրանց բանի տեղ չդնեն, որ տեղյակ չեն ինչա կատարվել։ Եթե պնդեին միջև վերջ ու շարունակական տանեին ցեղասպանության ճանաչման հարցը 18 թվից ի վեր, ապա երևի թե Արցախի հայաթափումը չէր լինի։ Իսկ քանի որ այդ հարցը արանքից ուզում են հանեն, ուրեմն հավատացեք, ապագայում Սյունիքին են հայաթափելու։ Չեն վախենալու։ Ու մեկ էլ մի բան էլ ասեմ։ Միջազգային օրենքներով վերաբերվող Արցախին եմ ասում, անկախ նրանից պետությունը ճանաչում է քո իրավունքները Արցախի վրա, դա վերաբերում է ցանկացած պետության, ես Արցախի վրա եմ օրինակը բերում։ Միջազգային օրենքով եմ ասում։ Անկախ նրանից Հայաստանը ճանաչում է, որ արցախցին Արցախից է, Արցախը հայկական հող է կամ անկախ երկիր է, կամ Արցախ գոյություն ունի թե չէ։ Անկախ նրանից Ադրբեջանը ճանաչում է Արցախ գոյություն ունի թե չէ, հիմա ուշադիր։ Անձը միևնույն է իր իրավունքները իր տան, իր հողի վրա պահպանում է։ Միտքս հասկացաք։ Անկախ դրան։ Ու դա հասկանում են Ադրբեջանում, բայց չեն հասկանում մեր մոտ։ Լսեք, ես հիմա ասեցի, եթե խելոք մարդիկ են լսում են, ես գիտեմ, որ լսում են իմ այս ինտերվյուները, թող գնան միջազգային օրենքները բացեն եւ տեսնեն։ То есть եթե իրանք Հայաստանը նույնիսկ հետ է կանչում պահանջները միջազգային դատարաններից, դա չի նշանակում, որ Արցախի քաղաքացին, որը ունի սեփականություն Արցախում, իրավունք չունի դիմի միջազգային դատարան եւ պահանջի իր իրավունքների ապահով